Սուրճով մաքրող դիմակ սկրաբ ենք պատրաստելու մեջքի ու դեմքի պզուկների յուղոտության դեմ, ինչպես նաև մեր ապրանքների հետ եմ ուզում ձեզ ծանոթացնել, որոնք հրաշալիորեն մաքրում են և պզուկները և յուղոտությունը, ինչպես դեմքից, այնպես էլ մեջքից։ Հիմա արդեն անցնենք մեր այս դիմակի պատրաստմանը։ Մեր այս առաջին օգնության դիմակ սկրաբը հենց ձեր մարմնի ու մաշկի համար առաջին օգնություն է։ Շտապ օգնություն ես կասեի, որովհետև միևնույն ժամանակ իր մեջ եղած բաղադրիչները եւ մաշկի պզուկներն ու յուղոտությունն են մաքրում, պզուկները հանգստացնում, բորբոքումները հանգստացնում եւ երկրորդով, որ իրենք շատ լավ սկրաբ են անում եւ երրորդը, որ շատ հաճելի է բուրում եւ հաճելի է օգտագործելը։ Հատկապես այս դիմակ սկրաբը կգնահատեն սուրճի սիրահարները։ Համ սուրճ կխմեք, համ էլ այդ սուրճով ձեր մարմինը կխնամեք։ Հիմա քանի որ մեր դիմակը սուրճով է, մեր ամենաառաջին բաղադրիչն էլ հենց սուրճով է։ Բոլոր բաղադրամասերը հիշելը բավական հեշտ է, որովհետև մենք ամեն մեկից հիմա մի թեյի գդալ ենք վերցնում։ Այսպես մի լավ մեծ թեյի գդալ սուրճ եք վերցնում։ Կարելի է դեպքում ասել, սա 2 թեյի գդալ է, անպայման ուզում եմ շեշտել, որ դուք սուրճի մրուրը չեք վերցնում, որովհետև մեզ այստեղ նաև սուրճի կոֆեինն է հարկավոր, ինչը մեր մաշկին տոնուս է տալիս, մաշկի դիմադրողականությունն է բարձրացնում, դրա համար ցանկացած տեսակի նորմալ, դեռ չխմած սուրճ ենք վերցնում, վերջ, սա սուրճի մասին այսքանը։ Հաջորդիվ վերցնում ենք արդեն մեզ հայտնի կանաչ կամ կապույտ կավը, կամ եթե կանաչ կապույտը չունեք, վարդագույն կավը արդեն բոլոր տեսակ մաշկերի համար է, եթե սենց առանձնապես մաշկը ձեր յուղոտ է, անպայման կանաչի կապույտի մեջ վերցրեք այդ 2 տեսակներից, եթե ավելի պես խնդրահարույց է, ոչ թե յուղոտ, ավելի դուրս տված է, այդ դեպքում կարող եք վերցնել վարդագույն կավը։ Մի թեյ գդալ էլ վարդագույն կավ ենք լցնում մեր դիմակին։ Կավերը դուք կարող եք ձեռք բերել ցանկացած դեղատնից։ Ինքը հակաբորբոքային շատ լավ ազդեցություն ունի, իսկ սուրճը շատ լավ մաշկի տոնուսն է բարձրացնելու եւ ծակոտիներն է մաքրելու։ Իրենք անփոխարինելի են։ Եթե դուք մեր դիմակներում որևիցե բան ուզում եք փոխարինել, ես արդեն ասում եմ, որն է կարող փոխարինել եւ որը չեք կարող փոխարինել։ Հաջորդիվ մենք ավելացնելու ենք անպայման մի քիչ սոդա։ Սոդան այս դեպքում կես թեյի գդալ ենք ավելացնում։ Սոդայի մեծ քանակը կարող է մաշկը գրգռել, նաև կարող է մաշկը չորացնել, բայց եթե մենք ուզում ենք պզուկների հարց լուծել, շատ հնարավոր է մաշկը պզուկոտ լինի, բայց չոր լինի, դրա համար շատ մեծ քանակ չենք վերցնում։ Քանի որ մենք արդեն մեր շատ տեսանյութերից գիտենք, որ շիբը շատ մեծ խնդիրներ է կարողանում լուծել հատկապես պզուկների եւ բորբոքումների հետ, դրա համար մեր դիմակում շիբը կրկին լավ տեղ ունի եւ շատ լավ ազդեցություն։ Երբ որ դուք մեր այս դիմակները մեկ անգամ օգտագործեք եւ շիբի այս լավ ազդեցությունը տեսնեք, հաստատ այս դիմակը միշտ պատրաստելու եք եւ ավելին ձեր ընկերներին էլ եք խորհուրդ տալու, որովհետեւ շատ էժան բաղադրամաս է եւ շատ արդյունավետ բաղադրամաս է։ Եվ այս տեսեք, շատ հաճելի գեղեցիկ էլ ստացվում է, երբ որ նույնիսկ այսպես ենք խառնում, բայց դե այս մեզ անպայման պետք է դիմակը մի քիչ որ ջրիկ լինի եւ կարողանանք օգտագործել։ Մենք այստեղ ավելացնում ենք մածուն, մի թեյ գդալ էլ մածուն եք ավելացնում։ Կարող եք ամբողջը ալոյով թրջել, եթե ալոյի տերևներ ունեք, ճզմեք մեջը ամբողջ թանձրությունը ինչքան որ ձեզ հարկավոր է, կարող եք ալոյով անել։ Եթե դեղատնից գնելու եք, գցեք իր մեջ 2 հատ ալոյ ամպուլա կարող եք այստեղ օգտագործել։ Եթե դեղատանն էլ դա չգտնեք, այս բաղադրամասը կարող եք պարզապես բաց թողնել։ Ինքը այստեղ ուղակի մաշկը հանգստացնող հատկություն ունի։ Այս բուժիչ հատկությունների ծանրությունը իր վրա չի ընկած, ավելի շիբի եւ սոդայի վրա է։ Ինքը այստեղ հանգստացնող է, դրա համար հանկարծ եթե չգտնեք, կարող եք բացառել։ Եվ քանի որ ես ունեմ, ավելացնում եմ Եվ քանի որ իմ մոտ ինքը ծորում է, որովհետև պարզապես թարմ
ալոյի տերև է ճզմած, դրա համար էլ ծորացող է, բայց եթե դուք դեղատնից վերցնեք, նա չի ծորալու, եւ դուք այստեղ սովորական պատրաստ, երբ որ ծախում են ալոյի գել որպես խնամքի միջոց, դուք դա չեք կարող ավելացնել, որտեվ դրա մեջ տասնյակ նյութեր կան, հենց ինքը այդպիսի խնամքի միջոց է, որպես նյութ չի կարող ծռել, որովհետև մաքուր չէ, իսկ քանի որ մենք գիտենք բզուկները նաև կարող են բորբոքվել, կարող է իրենցից ինֆեկցիա անցնել, տարատեսակ նյութեր մենք չենք կարող դրա մեջ լցնել, միայն լցնում ենք նրանք, որոնք որ որակով են։ Այսպես երբ որ խառնում վերջացնում ենք, ավելացնում ենք հիդրոլատ կամ ջուր, եթե մեր հիդրոլատներից ունեք, դրանք ամենալավագույն լուծումն են, այս ապրանքները եւ մեր էջերում են վաճառվում եւ մեր սոցիալական էջերում եւ մեր վալբերիսի։ Ես արտիկուլը թողնեմ, կարող եք դա այնտեղից վերցնել։ Իրենք էքստրակտ են, ծաղիկի գոլորշու թուրմն են, սա դուք ինքնուրույն տանը չեք կարող պատրաստել, դրա համար ես իր մանրամասն պատրաստման ձևը ձեզ մեր տեսանյութերում չեմ ասում, բայց թե կլինեն նենց մարդիկ, որ կունենան այդ հնարավորությունը պատրաստելու, իհարկե խնդիր չունեմ ասելու հետ կապված։ Իսկ եթե այս նյութը չունեք, սրա փոխարեն պարզապես դուք կարող եք ջուր օգտագործել։ Պարզապես այս նյութի միջոցով ինքը շատ ավելի բուժիչ հատկություն է ձեռք բերում։ Խառնում եք, նայում թանձրությունը ձեզ դուր գա, այսինքն հարմար լինի մաշկին քսելու համար, եւ քանի որ այստեղ մենք սուրճ ենք օգտագործել եւ փոշի մի քանի նյութեր, սկզբում միանգամից շատ չջրիկացնեք, սարքեք, տեսեք թանձրությունը ինչպես է, հարմար է ձեզ, հարմար չի, այդ ձևով կկարողանաք քսել թե ոչ, նոր արդեն պակաս դեպքում էլի կավելացնեք։ Սա էլ դեմքի որպես սկրաբ մաշկի համար կարելի է օգտագործել, այս դեպքում կարելի է սա շաբաթվա մեջ 2 անգամ օգտագործել, կարելի է դեմքի, մարմնի, մի խոսքով ամբողջ մարմնի խնամքի համար օգտագործել, մենք այս անգամ այն առաջարկում ենք, որ հենց քանի որ շիվը բավական մեծ քանակությամբ ենք օգտագործել կես թեյի գթալ, առաջարկում ենք, որ դա մեջքի համար օգտագործեք, որովհետև մեր մեջքի մաշկը բավական կոշտ է, դեմքի նման չի, բայց եթե դուք ուզում եք նմանատիպ դիմակ պատրաստել եւ ձեր դեմքի համար օգտագործել, դեմքի մաշկը շատ նուրբ է, դրա համար դուք այստեղ շիբը մի պտղունձի չափ պիտի օգտագործեք, նաեւ սոդան այդքան քիչ պիտի լցնեք, այս քանակներով հիշում ենք, եթե քանակներն այսպիսին են, ուրեմն սա մարմնի համար եք օգտագործում, եթե ուզենաք դեմքի համար, պարզապես այդ քանակները քչացրեք, մնացածների քանակը թողեք նույնը։ Ինչպես տեսնում եք, մեր դիմակ արդեն ամբողջությամբ պատրաստ է, այսպիսի հրաշալի տեսք ունի։ Ես նորից էլի մեր օպերատորի ձեռքն եմ խնդրելու, որ ցույց տամ ինքը մաշկի վրա ինչպես է նստում։ Տեսեք, հարմար չի լինում ցույց տալու համար, դրա համար այս տարբերակն ենք օգտագործում, տեսեք, ինչ հաճելի, հարթ, գեղեցիկ, անուշաբույր եւ ամենակարևորը շատ օգտակար։ Այս դիմակը կարող եք մոտ 2-3 օր պահել, եթե մեր նյութերով պատրաստեք, որովհետև իր մեջի նյութերն այդքան շուտ չեն փչանալու։ Իսկ եթե սովորական ջրով պատրաստեք, արդեն այդ դեպքում 1-2 օրը ամենաշատը, որ կկարողանաք պահել։ Այսպես մի 15-20 րոպե թողնում եք մաշկին, այսպես տրորելով, հետո այսպես տրորելով մաշկից հանում եք։ Վերջ, հետո անմիջապես հետո տեսնում եք շատ մաշկը շատ լավ առողջ մաքուր տեսք է ստանում, դե բզուկներն էլ արդեն թե դուք սա շաբաթը 2 անգամ պահեք, կսկսի այդ խնդիրը շատ արագ լուծվել։ Եթե ձեզ մեր այս ապրանքներն են դուր գալիս, կարող եք մեր էջի տակից նայել, արտիկուլներով պատվիրել։ Ձեր հետ է ես, Աննա Հովհաննիսյանը, կհանդիպենք մեր հաջորդ հանդիպմանը։